լուրեր։ Նվիրվում է ազգային ժողովի ընտրությունների քարոզարշավի ընթացքին։ Այ քեզ զուգադիպություն, նորից ԱԺ ընտրություն։ Երկում պարում են բոլ-բոլ, ով ունի գոնե մեկ դեհոլ, կոն դնողներ էլ չկան, կասի Ամեն Դալակյան։ Տեղ Սամվելն էլ փող չունի, բայց հասնող ընկեր ունի։ Եկավ երկես Դոմինգոն, կարգագոն չկագագոն, եկավ դրայվ հավաք նորտը, դրայվը մնաց կոկորտը, եկավ տարոնն ու մնաց, մաշտոցը մնաց զարմացած, ունեն կլիկը ձեռք բերում, շատ բոլոլոլոլորտերում։ Դա մեր գործը չէ, ինք հազար նոցեք չիչ է, պետք է դին հազարը, ինչի համարա պետ, մեզ պետ չի, մեկ սաղս հարուս նորմալ մարդիկ է։ Հելանք վերև թեքվան կաչ միամի, տարանք բարգավաչ, հետո չեմի հոտ առանք, օրինաց երգիր տարանք, դեմ կնտունեցին կլացկան ու տարանք տաշտակ ծագալ, քննադատեցին մեզ խիստ, նեռանք դարանք կոմունիստ, սարեր շարժել ուզեցինք, ռադիկուլի ձեռք բերեցինք, թողեց մեզ քերի ռապիդ, սարերի քամու կայֆի, մնաց լոկ մի նպատակ, գժվեմ մտնեմ ուղի հակ, պայքար պայքար մինչև վերջ, երկիր դարեցին հակ մեջ։ Դա մեր գործը չէ, հազար նոցը քիչ է, համարտան թե չէ, դա մեր գործը չէ, մենակ շանսը չէ, ընտրությունը կատակ չէ։